ինչ է ընթորում, որովհետև մենք նաև նախորդ օրն ենք ահազանգ ստացել, նաև նախորդ օրն ենք էլի ահազանգ ստացել նմանատիպ մեկ այլ դեպքի հետ կապված, այս մասով պարզաբանումներ ենք առաջին հերթին պահանջել իրավասու պետական մարմիններից, բայց ես նաև պահանջել եմ պատշաճ քննություն իրականացնել այս գործերով, որովհետև դա միակ գործիքն է, որի միջոցով հնարավոր է ճշմարտությունը բացահայտել, ճշմարտությունը պարզել եւ նաև մեղավոր անձանց պատասխանատվության ենթարկել։ Տիգրան Նուբաբյանին հանդիպել եք։ Ինչ են ասել, որ պարզաբանում եք պահանջատուի մանրակներ։ Մեկ էլ երբևէ դուք կարող եք այս ընթացքում ինչ-որ նման դեպքեր եղել են եւ դուք դիմել եք, պարզաբանում եք պահանջը, հետևողական եք եղել, ենթադրում եմ, որ պատշաճ քննություն իրականացվի, ինչ-որ մեկը պատժվել է, այդպես պատժման դեպք կա պատասխանատվություն վերցնելու դեպքում։ Ես այս պահին դեպքերի մատնանշման վերաբերյալ երևի թե չխոսեմ, մի փոքր ավելի, որպեսզի ինֆորմացիան հստակ լինի, կհավաքագրենք այդ ամենը, նաև հիմա տարեկան մեր զեկույցն ենք ու տարեկան հաղորդումն ենք նախապատրաստում, այդ թվում այս հարցերի հետ կապված, եւ իմ բարձրաձայնած ամենամեծ խնդիրներից մեկը հենց խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի այլ ձևերի գործերի քննության հետ է կապված, որովհետեւ ոչ միայն պատասխանատվության միջոցների կիրառման, այլ նաև գործերի քննության մեթոդաբանության հետ կապված բազմաթիվ այն խնդիրները, առաջին հերթին օրինակ այն հանգամանքը, որ ըստ միջազգային չափանիշների այս գործերը պետք է շուտափույթ քննության առարկա դառնան, որպեսզի հնարավոր լինի հետագայում նախ ապացույցները արագ պարզել եւ բնականաբար անձանց պատասխանատվության ենթարկել։ Ինչ վերաբերում է այս գործի հետ կապված մենք դեռևս պաշտոնական գրավոր պարզաբանումը չունենք, հենց որ եղավ բնականաբար ես ինքս նաև թափանցիկ կլինեմ հարցի հետ կապված, ինչ վերաբերում է ձեր նշած պատասխանատվության ենթարկելու հետ կապված հանգամանքներին, հիմա վիճակագրությունն ենք հավաքագրում, հենց պատրաստ եղավ, ես շատ մեծ ուրախությամբ նաև հրապարակայնորեն կխոսեմ այդ խնդիրների մասին։ Դուք ճանաչում եք Տիգրան Նուբաբյանին։ Անձնապես ի նկատի ունեք, թե ով է Տիգրան Նուբաբյանը, գիտեք։ Ձեր հարցի էությունը եւ բովանդակությունը անկեղծ ասած չեմ հասկանում։ Տիգրան Նուբաբյան անուն ազգանունը ձեզ ծանոթ է։ Բնականաբար ինչպես ցանկացած այլ անուն ազգանուն, երբ դիմող սուբյեկտները կամ մեզ են դիմում, կամ դեպքի հետ կապված որևէ տեղեկատվությունը մեզ հասանելի դառնում։ Այդ անձին կոնկրետ դեպքի վերաբերյալ ոչ, կոնկրետ դեպքի հետ կապված ոչ, բայց տեղեկատվությունը հասանելի։ Ինչպես կարող եք պահանջել օրինակ ՆԳՆ-ից, եթե դուք չեք հանդիպել խոշտանգված անձի հետ եւ ինքներդ չեք լսել նրան, ինչպես կարող եք պարզաբանում պահանջել ՆԳՆ-ից։ Հարգելի Լիա, շատ շնորհակալ եմ ձեր այս հարցի համար, որովհետև դա ինձ հնարավորություն կտա նաև մի քիչ պարզաբանել այն հնարավորությունները եւ գործիքակազմը, որը ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպան ունի։ Մարդու իրավունքների պաշտպանի գործիքակազմերից մեկը ոչ միայն այն է, որ միայն անձի կողմից ներկայացված տեղեկատվության հիման վրա պարզաբանում պահանջել որևէ մարմնից, մշտադիտարկման արդյունքում այս դեպքով կոնկրետ փաստաբան է ներկայացրել տեղեկատվությունը հրապարակային եղանակով ընթորում, ոչ թե հենց կոնկրետ մեր գրասենյակին, բնականաբար այս բոլոր տեղեկատվությունները հավաքագրելու միջոցով սա ընդունված մեթոդաբանություն է միջազգային չափանիշներով, հնարավոր է եւ պետական մարմիններից թույլ տվեք հարցին պատասխանեմ, հետո հաջորդ հարցը կտակ։ Այս գործերի հետ կապված մենք չունենք քննչական մարմինների պես քննություն իրականացնելու հնարավորություն, մենք պարզապես հետևում ենք, արդյոք օրինակ քրեական վարույթ նախաձեռնվում է հարցով, արդյոք քրեական վարույթը իրականացվում է միջազգային չափանիշներին համապատասխան թե ոչ, եւ բնականաբար այս բոլոր եզրահանգումների արդյունքում կատարում ենք մեր եզրահանգումը, բայց մենք չենք կարող որևէ կերպ եզրահանգում ներկայացնել այն հարցի հետ կապված, թե չգիտեմ, այս հանցագործությունն է եղել թե ոչ թե մյուսը։ Արցախցի երիտասարդ Արցախցին ինչու եմ շեշտում, որովհետեւ Լիաջան, մենք ներողություն հարցի տամ, հա, տվյալներն որ հասկանում արցախցիների նկատմամբ ատելություն է գեներացվել։ Ձեզ տեղեկացրել են, որ երիտասարդին խոշտանգել են, ծեծել են։ Դուք որպես մարդու իրավունքների պաշտպան անհրաժեշտություն չեք տեսել անձամբ ծանոթանալ այդ Լիաջան, իսկ դուք գիտեք, թե մեզ օրվա ընթացքում ընդհանրապես քանի դիմում է ներկայացվում, քանի նման անձի հետ կապված։ Բայց գիտեք, քանի անձի հետ հանրային հնչեղությունն ինձ համար կապ չունի, որովհետև ինձ համար յուրաքանչյուր անձ անկախ դեպքի կներեք ինձ համար յուրաքանչյուր անձ անկախ դեպքի հանրային հնչեղությունից ունի շատ կարևոր դերակատարություն, հավասար հնարավորություններ եւ այո, եթե չեք նկատել, ապա ես պիտի հատուկ շեշտադրեմ, որ իմ քաղաքացիների հետ հանդիպումները շատ հաճախ բնույթ են կրում, համենայն դեպս նույնիսկ ունեցած մեր ռեսուրսային հնարավորություններից ավելի շատ, քան սովորաբար նաեւ տրամադրվել է։ Այո, բնականաբար ես քաղաքացիների հետ հանդիպում եմ, բայց դա չի դիտարկվում
Լիա ջան, խնդրում եմ ասեք հանդիպել եք թե չէ։ բնականաբար ի սկզբանե ասացինք, որ չենք հանդիպել, հարցը ինչու եք տալիս, չեմ հասկանում երկրորդ անգամ։ Ասում եմ, մարդուն խոշտանգել եմ, հաստաբանը իրազեկել է, դիմել է, Լիա ջան, ես էլ պատասխանեցի ձեզ, որ նմանատիպ ոչ միայն խոշտանգումների, այլ բազմաթիվ մարդիկ կան խոցելի իրավիճակում գտնվող, որոնք մեզ դիմում են, կներեք, պիտի ավարտեմ պատասխանս, որոնք մեզ դիմում են եւ նրանք բոլորը ինձ համար հավասար հնարավորություններ եւ հավասար արժանապատվություն ունեցող մարդիկ են, որոնց հետ կապված բոլոր դեպքերով, Լիա ջան, թույլ տվեք։ Չեք հասկանում, կարևորությունը չենք տեսնում։ Լիա ջան, կխնդրեմ ավելորդ ձևակերպումներից զերծ մնալ։ Հիմա ես նույնպես օրինակ կարող եմ խոսել այն մասին, չգիտեմ, ես այս կամ այն լրագրողի կարևորությունը չեմ հասկանում եւ այլն, բայց դա ինձ երբևէ թույլ չեմ տա։ Կներեք, ես դա ինձ երբևէ թույլ չեմ տա։ Լիա ջան, ոչ, ես շարունակում եմ հիմա պատասխանել ձեր հարցին, որովհետեւ մեր հաստատությունները Կներեք, չեմ ավարտել եւ հիմա շարունակում եմ։ Մեր հաստատությունները մասնագիտական գնահատման են ենթակա եւ մասնագիտական գնահատման արդյունքները կարծես թե մեր ամբողջ հանրությանը հասանելի է, որովհետեւ մենք բոլորովին վերջերս ենք նաեւ միավորված ազգերի կազմակերպության կողմից գնահատվել եւ այդ գնահատման արդյունքներին դուք նույնպես կարող եք ծանոթանալ։ Շնորհակալություն։